նախորդ սերիաներում։ Միակ մարդում առաջ թույլ եմ այդ դու ես Էրիկա, իմ թույլությունը։ Երբ որ մարդուն տուն ես կանչում ու դու դուրս ես գալիս, դա նշանակում է արհամարում ես այդ մարդուն։ Այդ կին ինձ տանել չի կարողանում։ Ասում են, որ իր հաշիվները սարացված են, իսկ իրան փողը պետք որ երկրից փախնի։ Ես չեմ ուզում այդ ընտանիքի հետ ոչ մի կապ ունենալ, թող չգան մեր տուն։ Ես չգիտեի, որ այդ ծաղիկները դու ես բերել։ Ինձ թվաց Աշոտն ա դրել սեղանից։ Մեր խնդրությունը ո՞րն է։ Իկին Մելանիա։ Կներեք ինձ, ես եկա հրաժեշտ տալու։ Մենք պետք է գնանք։ Գնում եք, հա։ Հա, արդեն ուշ է, երեխան քնում է։ Ես եկա Էրիկային տեսնելու։ Գոնե մի բանով ձեզ հյուրասիրեինք, նոր կգնաք։ Շնորհակալ եմ։ Մի ուրիշ անգամ։ Հաջողություն ձեզ։ Այդ մարդը երևի լսեց։ Լսի, թող լսի ու գնա իր անամոթ աղջկան փոխանցի։ Ինչ։ Արամ լսիլ է, դիգնեցկանս չպախտի հանգարդը։ Չի կարամ, մենք ստեղ ենք։ Ինձ ավելուր տաղմուկ պետք չի, մնեցկանս ձեզ չնկատում։ Էլի եմ ասում, որ ինձ ավելուր տաղմուկ պետք չի, դու ինձ հասկացար, չէ։ Լավ է։ Տատ։ Հաջան։ Ինչ ա եղել, ինչ ես նեղված։ Մոռացել եմ երեխուն փամփերս բերեմ։ Հիմա լաց կլինի, փոխելու ժամանակն ա։ Միչև չփոխեմ չի հանգստանում։ Տատ, ինձ ճիշտն ասա։ Ճիշտ եմ ասում, Էրիկա ջան։ Տատիկ, դու գնացիր ջրի։ Ջուրն ուր ա։ Գնացի, որ ջուր բերեմ։ Այն էլ խոհանոցը չգտա։ Այդ չիչա ներքև։ Ինձ ճիշտն ասա, ավոյի մաման ա քեզ բան ասել։ Չէ, բալես, ես այդ կնոջը չեմ էլ տեսել։ Քեզ ասում եմ, մոռացել եմ փամփերս բերեմ երեխու համար, հիմա որ չփոխեմ լաց կլինի, դե գնանք։ Էրիկա ջան, կներես էլի, արդեն ուշ ա։ Տատ, ես գնամ։ Վաղ մեկա կհանդիպենք, ձեր տուն եք գնալու, չէ՞։ Հա, վաղը կգամ անպայման։ Տատ, հաստատ բան չի եղել։ Ասեցի, չէ, ցավը տանեմ, մի անհանգստացի, ամեն նորմալ ա։ Հան ջան, հան ջան, բոլես, արի տեսնեմ։ Այ դիս մեմ։ Հայեգս։ Քաղցիր։ Դե քուրիկին հաջողալա։ Քուրիկը, քուրիկը քեզ շատ ա սիրում, շատ, շատ դեմնոջ։ Ո՜, հաջող։ Հաջող, հաջող, հաջող։ Հաջող, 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 հաջող տած ջան։ Հաջող ցավը տանեմ։ Դե լավ մնաս։ Մտահոգ քեզ։ Չէ։ Ուղղակի Էրիկայի մասին եմ մտածում։ Ես այսօր եմ խոսել Էրիկայի բժշկի հետ։ Ամեն ինչ նորմալ է, ջահել օրգանիզմ է, ինքը ավելի շուտ կանցնի այդ ապակիման փուլը։ Ամեն ինչ վերահսկողության տակ է։ Բայց ոնց որ մի բանի մասին մտածում ես։ Դե մայրը անհանգստանում է։ Անհանգստանալու ոչ մի բան չկա, մամատ էլ ասաց, որ լավ է։ Ինչ եղավ։ Կներես։ Ուսափում ես ինձանից։ Ես չեմ ուզում այդ մասին խոսենք։ Լավ, չխոսենք։ Ես գնամ գոլ հանգստացի։ Կարլեն։ Ավո ջան։ Պապա։ Մեզ տուն տար, հա երեխան անհանգիստ է։ Բայց երեխան նայ ձեն էլ չի անում, լավ էլ անհանգիստ է, չի արեք։ Չէ, ավո ջան, համել Ալինան դրսում ա, սպասում ա, չի ուշացել։ Մի կտոր բաց կուտեիք, նոր կգնայիք։ Շնորհակալ եմ, կերած եմ, մի ուրիշ անգամ։
Դե լավ տատ, մի կտոր հասուտենք կգնանք։ Երեխան անհանգիստ ա, ջան, դուն տար, խնդրում եմ։ Լավ գնացինք։ Շնորհակալ եմ Արամ ջան, ուրախ եմ ծանոթության համար։ Նմանապես, հուսով եմ նորից կգաք։ Հաջողություն, տիկին Վարդ։ Հաջողություն։ Կինը մի բան լսել ա։ Ինչ ուզում ա լսած լինի։ Իմ համար մեկ ա։ Ալո։ Դուս։ Ինչ ես զանգել։ Դու ամոթ չունես։ Ես ուզում եմ քեզ տեսնեմ։ Ինչի համար ես զանգել, ուզածդ ի՞նչ ա, կասես։ Լուզ, ես գիտեմ, որ սխալ եմ ինձ պահել։ Գիտեմ, որ իմ արածին ներում չկա։ Բայց ինչի ես զանգել։ Ուզածդ ի՞նչ ա, ինչի ինձ հանգիստ չես թողնում։ Լուզ, ես ուզում եմ քեզանից ներողություն խնդրեմ։ Այդ արդեն ասել ես։ Ու ես էլ քեզ արդեն պատասխան տվել եմ։ Դու գիտես ես ինչ եմ մտածում քո մասին եւ քո ներողության մասին։ Դու ինձ սպանել ես։ Սպանելուց հետո ներողությունն ինչի՞ննա։ Եթե քեզ ինչ-որ մեկը Ինչ որ մեկը ի՞նչ։ Ես բոլորի բերանները պատրաստ եմ փակել։ Դու ամեն ինչ արեցիր, որ այդ բերանները բացվեն։ Դու տերորեցիր ամեն բան։ Ոչնչացրեցիր ինձ։ Ու ինչի համար, որ հավատացել եմ քեզ ու սիրել եմ։ Լուս, ես գիտեմ շատ սխալ եմ քո հանդեպ։ Գիտեմ իմ արածին ներում չկա։ Լուս, ես ինչ անեմ։ Ասա, ինչ անեմ, որ քո համար մի քիչ թեթևանամ։ Մերի։ Եթե իմանամ մերնեմ քո համար լավ կլինի, հավատա կմերնեմ։ Այլևս չզանգես ինձ։ Լուս, սպասի, խնդրում եմ, լսի մի հատ։ Ինչ։ Ես ուր ես գնում։ Եհ, բայց էլ կակրած քեզ էի սպասում։ Դրա համար ես հետս գտեք ինձ խաղում։ Ես որ ուզենա ինձ չգտնեք, հաստատ չեք գտնի։ Մի խոսքով լավ, Նարինեն ասել է ինչ եմ ապտի ես։ Նա ասել է։ Բերել ես։ Բերել եմ։ Ու ու եկել եմ որտեղ, գնանք տան։ Այդքան ծանր էր, որ հետը չկրացար բերեիր։ Հա, բավական է։ Իմ ավտով են գնում, թե քո։ Իմ ավտոյով։ Դե գնացինք։ Բա ուր են գնում։ Նստիկ ասեմ։ Դրանից ես էլ ունեմ։ Նա է վերենգի ավտոտ։ Սուլ։ Հաջան։ Կներես։ Ինչի համար ավո ջան։ Էհ, տղաս, դու էլ ես ես պատմության զոհը։ Ուղղակի ուզում ես ճշտամտությունը շուտ վերանա, շուտ անցնի։ Դժվար ա լինելու ավո ջան, բայց կանցնի։ Կարևորը դու եւ Էրիկան եք եւ ձեր սերը։ Աստված որ ձեր սերը երկար տևի։ Ու չնգնեք ոչ մեկի ազդեցության տակ։ Մնացած անցողի կա, կանցնի կգնա։ Ես էլ եմ դաս կարծում։ Ինչ ասեմ, մեկին սերը հեշտ է տրվում, մեկն էլ պետք է ամբողջ կյանքում տարապի։ Գիտեմ, տատ ջան, մի բան ասեմ, Էրիկան այնքան նման է քեզ։ Շնորհակալ եմ ավո ջան։ Հիմա որ ավում գա ու Էրիկային վերցնի գնա, պիտի նստես լացես, չէ՞։ Դու հասկանում ես, այդ երեխան հիվանդ է, վիրահատել են։ Վիրահատվել է, հասկանում ես։ Կյանքը վտանգել է քո տղու համար։ Նա էլ բերել ա տուն, որ դու խնամ ես ու դու ինչ ես անում։ Իսկ ես ինչ եմ անում, ինչ եմ անում, կասես։ Երեք չի երես ինչ ես նայում, էլ տատիկին էլ նեղացրեցիր։ Գիտես ինչ, տատիկը թող ամոթ ունենար ու ես տուն չմտներ, նեղացրեցիր։ Բայց տատիկը ինչ արե, որ ամոթ ունենա։ Շատ լավն էր, էլ ինչ անեն լավ, որ լավ լինի։ Տատի աղջիկն ա քրոջս ընտանիքը քանդել ու դժբախտացրել։ Էլ ի՞նչ անեն, որ լավ լինի։ Մի հատ էլ առանց ամաչելու այդ դավաճանության ծնունդը գրկած գալիս ա իմ տուն։ Գրկա բաց ընդունեի, հա՞։ Կամաց Էրիկան չլսի։ Դե թող լսի ու թողնի գնա, թող լսի։ Վարդնայի աչքիցս մի ընկի։ Դու էլ իմ։ Ես չեմ հասկանում, Արամ, ինքնասիրություն չունեք ոչ ոքդ։ Ինչ հակատարվում չեմ հասկանում։ Հավոն այդ երեխուն գրկած մտնում ա իմ տուն ու դու մի բերան չես ասում,
Խաչան, այդպես հավեսով որ գրկել ես այդ երեխուն, դավաճանության ծնունդ է։ Այլ մի խոսի վերջ, մի խոսի։ Որովհետև ճիշտ եմ ասում։ Որովհետև ընդհանրապես ճիշտ չես խոսում։ Ճիշտ եմ ասում։ Վերջ, ես գնում եմ քնելու։ Գնա, գնա քնի։ Ոչ մի հարցից ոչ ոքը չեք կարողանում պատասխան տալ, որովհետև ես ճիշտ եմ, որովհետև ես ազնիվ եմ մտածում։ Ինչի, ուրիշտ եմ։ Ինչի ասում եմ։ Նարինեի վրա ձեռես բարձրացնում արա։ Դու սխալ մարդկանց հետևից ես ընկել։ Դու ուղղակի չգիտես թե իրանք ով են։ Դա դու ինչ ծնված երեխուն ես սպանել։ Անասուն! Մերի արա! Մերի! Մերի արա! Մերի անասունի մեր! Ես նրան չես ունեի։ Կան եմ, արա, կան եմ։ Չես ունեի։ Դու չես անի, ես կան եմ։ Արավոտը կգնանք։ Ահոջան, ես քեզ խնդրում եմ, ինձանից մի նեղացի։ Ես քեզանից չեմ նեղանում, Անջա։ Եթե տղուտ չես հարգում, հարցին ոնց կհարգես։ Ավո։ Ինչ։ Ինչ է եղել այդ խեշքնոջ, ինչ են ասել Էրիկայի տատին։ Բան։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ոչ մի բան չեմ ասել։ Բայց ոնց էլ որ այդ կինը միանգամից ոտքի կանեց, ու ասեց ինձ տուն տար։ Հա, շատ լավ էր, հիմա էլ վրա շար եք անում, հա։ Չէ, ոչ ոք քո վրա շար չի անում, Անջա։ Ուղղակի այդ կինը այնքան տակտով կինը, որ ասեց երեխեն է պատճառը, պիտի հանգիստա տուն տանեմ ու գնաց, բայց ես գիտեմ, որ երեխեն կապ չունի։ Այդ կինը եթե իրոք տակտով կին լիներ, այդ երեխուն գրկած չէր առնի մտների տուն, սմբաթից ծնված երեխուն։ Այդ երեխեն Էրիկայի ախպերն է ու կապ չունի թե ումից է ծնվել մա։ Մեր ուղղակի ծիծաղելի է, ինքնասիրությունը լրիվ կորցրել ես, հա, ժամանակին դու թասիբով տղա էիր, ամեն ինչ խելացի դատում էիր, լրիվ կուրացել ես, ուղղակի տրամաբանությունից դուրս հայտարարություններ ես անում, հետպես ոնց կլինի։ Երիկայի ախպերն է։ Thank you.
Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ։ Ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ։ Զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մաչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Ինձ տուն չեն թողնի արդեն։ Դե ինձ էլ։ Գիտեմ, որ մաման կխոսա, բայց չեմ ուզում տուն գնամ։ Ես էլ չեմ ուզում։ Մտ լավ միտք ունեմ։ Արի, մինչև լույս սենց քայլենք։ Ուզում ես էլ ինձ երբեք չտեսնես։ Ինչի՞, մամա չի թողի։ Չէ, մաման ինձ կսպանի։ Եթե դաժե իմանա, որ իմ հետ ես։ Էդ կապ չունի։ Գնամ ես։ Գնա։ Դե ձերքս բաց թող, որ գնամ։ Ես չեմ ուզում, որ գնաս։ Մնա։ Արի գնամ տուն, կզանգեմ ամբողջ գիշեր կխոսանք։ Հիմա չէ, հասնեմ տուն, մամայի գորգորոցը լսեմ, նոր կզանգեմ։ Լավ։ Թե չէ ես էլ ուզում է իրան ասել, որ իրան շատ շատ եմ սիրում, անպիչապ։ Մեկ էլ մամայիս, ես որ պահվածքի համար կնրես։ Մեկ էլ ուզում է իրան ասել, որ վաղը մեր տունն են գնում։ Ո՞վ ասեց։ Դու հենց նոր ասեցիր։ Հապես դու քնած էիր ձևանում, ես էլ սատից խոսում էի։ Սատից խոսում էիր, հա՞։ Հա։ Էրիկա։ Այո։ Իմ աղջիկ։ Ես չեմ ուզում, որ դու ոչ մի վարկյան նեղվես, չեմ ուզում, ուղակ եկել ենք մեր տուն, որ մաման քեզ ճանաչի։ Եթե մաման քեզ ճանաչի, շատ ա սիրելու, շատ։ Իսկ եթե չէ։ Ախր, ոնց կարելի է քեզ չսիրել, հա։ Քեզ չսիրել հնարավոր ա, հնարավոր չի։ Լավ։ Հիմա այդ լավը ինչ էր նշանակում։ Որ ես քեզ ուղղակի պաշտ ունեմ։ Բայց ով եմ տանը։ Ես գժվում եմ քո համար, ուղղակի գժվում եմ։ Իմ լույս աղջիկ։ Չմտածես։ Տատիկիս սիրտը բաղկշա։ Պետք չէր տատիկին ստեղ բերել։ Չէ, Մարես, պետք էր։ Ավո, խեղտվում եմ է։ Վայ, պետք էր։ Մենք երկար ճանապարհ ունենք, ուսա դեռ առաջին փուլն ա։ Երեխեն քնեց։ Հա, մամ ջան, քնեց։ Ինչի էիր երեկ գնացել ավանց տուն։
Ինչի՞։ Չպիտի գնայիր։ Եթե ավոն եկել էր, ներքևից զանգում էր ու ասում էր տատի չի, գնում ենք մեր տուն, չգնայի։ Չեմ ուզում անգամ պատկերացնեմ։ Ու վախենում եմ հարցնեմ, թե քեզ ոնց են ընդունել այդ տանը, մա։ Որ ասեմ, գլխներին դրած ընդունեցին, կհավատաս։ Հայրը կարգին մարդ էր, շատ ջերմ ու հյուրասեր, բայց մոր մասին չեմ էլ ուզում խոսել, բայց դե կարելի հասկանալ։ Ու դու երեխուն վերցրել գնացել ես իրանց տուն, բա որ քույրը ընդեղ լիներ, բա որ տեսնեին հանգարց երեխուն, մա մտածում ես ինչ ես արել։ Ալինա, գլուխս պայթում ա, չեմ ուզում այդ մասին խոսել, արի առավոտյան կխոսենք, հա։ Լավ, մա։ Դու էդ ասա, ո՞նց անցավ ձեր հանդիպումը։ Սենց ասեմ, մի կերպ։ Ինչ, ինչ ա եղել, էլի Սմբատը զանգելա, եկելա, հարամելա։ Չէ, մամ, Սմբատը ընդհանրապես կապ չունի, ոչ եկել էր, ոչ էլ հանդիպելա, հանգիստ թող իրան։ Ուղղակի ես չեմ կարողանում իմ վերաբերմունքը փոխել Կարլենի նկատմամբ, չեմ կարողանում, մամ, լարվում եմ, նեղվում եմ, չի ստացվում, չգիտեմ։ Ես գնում եմ քնեմ։ Մա, չեմ ուզում խոսել, գլուխս պայթում ա, առավոտյան կխոսենք։ Կարլենին ուզելը զորով, ա։ Արթուր, ես ցանկություն չունեմ քո ձայնը լսելու, ձայնը տանկամ ազդում ա վրաս։ Դու ոստիկանությունում իմ դեմ ցուցում չես տվել։ Լսի, ես դարել եմ ինձ համար, ոչ թե քո, որովհետև չէի ուզում նորից այդ ամեն ինչի միջով անցնեի։ Լուս, մերսի։ Գնա գրողի ծոցը, ատում եմ քեզ։ Հենց որ դուրս գամ ստեղից գալու եմ քո հետից։ Դու ուղակի բախտդ փորձի, մի քանի րոպեմ նույն տեղում կհայտնվես։ Լուս, անամոթ։ Լուսինե, Էդգար, բարի լույս։ Բարի լույս։ Մենք քեզ մի քանի ժամից դուրս ենք գրելու։ Դուրս եք գրելու։ Այո։ Իսկ ամուսնուս չեք տեսել։ Մոտավորապես 11-ի կողմերն եմ տեսել երեք։ Լավ, երևի տուն ա գնացել։ Երևի։ Հիմա բուժքույրը կգա, համապատասխան անալիզները կանենք ու եթե քեզ մոտ ամեն ինչ նորմալ լինի, կարող ենք արդեն դուրս գրել։ Լավ։ Բարիոր։ Սուրճը եփել եմ, լցրել եմ արդեն։ Չէ։ Ռուբենը արթնացել է։ Արթնացել է լողանումը։ Երեք լավ էլ հուշ ա եկել, հա։
Հհհ։ Ուշակել ես էլ խոսել եմ արդեն վրան։ Դրան տեսե, արդեն ընկերուհի է պահում։ Դե լավ է։ Ջահելա ինչ ուզում է թողանի։ Բան չասեցի։ Բան չեմ խոսա, որ կռիվ չանենք։ Բարի լույս։ Բարի լույս։ Մամս, մայկաս, ես ինչ անուշոտ ունի։ Հա։ Այն նոր փոշիով եմ լվացել, ուրեմն լավն է։ Հա, շատ։ Լսերեք, ինչ ես այդքան ուշակել։ Ոյ, պոպկներս, ուղղակի իրոք չհասկացա թե ժամանակը ոնց տրավ։ Տանց Ձիաննայի հետ էինք, գնացինք հաց ուտելու, հետո էլ ճանապարհեցի տուն, շենքի դիմաց կանգնած խոսում էինք, որ ժամին չնայեցի։ Ամբողջ օրը ձեզ հերիք չի։ 12 ժամ միասին եք։ Մամ, մենք 12 ժամ միասին ենք, բայց մենք աշխատում ենք։ Իսկ աշխատանքի մեջ մենք ընդհանրապես գործընկերներ ենք։ Իսկ աշխատանքից դուրս ընկերներ։ Տղես, դե պատրաստվի մի ժամից օֆիսում լինես։ Լավ, պապ ջան։ Իսկ ավոն տանն է թե գնացել է։ Գնաց են ոնց որ։ Հա։ Ուղղակի որ ես մի պա դուրս եկա, ավտոն չկար։ Հստատ։ Հա, պապ, հստատ։ Դա ջան, մի հատ էլ նայի։ Լավ։ Չկա Վանոսին ու Նարինե ջան։ Հիմա կգա։ Սրանք քո թղթերն են, կարող ես արդեն տուն գնալ։ Ահա, շատ լավ։ Նարինե ջան, ես Էդգարին եմ ասել, որ 6 ամիս քեզ չի կարելի հղիանալ։ Եղավ։ Առողջություն։ Շնորհակալ եմ շատ։ Ո՞ր ես Էդգար։ Ո՞ր ես գնացել։ Մամ ջան, բարի լույս։ Բարի լույս։ Մամ, ինչ ա եղել։ Երեկ հո անախորշ խոսակցություն չի եղել, մամ։ Ինչ ասեմ։ Այդ տանը քո աղջկան շատ լավ եմ վերաբերվում, եւ սկեսրար Արամը, եւ Ավոն։ Քո երեխու երջանկությունը քեզնից է կախված, միայն քեզնից։ Մամ, Ավոյի մայրը չի ընդունում, բայց նրան էլ կարելի հասկանալ։ Ես հասկանում եմ։ Քո համար առաջին անելիքը սմբատին իր տուն ուղարկելն է, որ միանա կնոջ հետ, դա կփրկի Էրիկայի ընտանիքը։ Դու պիտի ամուսնանաս Կարլենի հետ։ Ոչ մի պատճառ ուրիշ չեմ ուզում լսել։ Մամա, այդ անհնար է։ Անհնար ոչինչ չկա։ Մայրը իր երեխայի համար ամեն ինչ ընդունակա, ամեն ինչ պարտավոր է անի իր երեխայի երջանկության համար։ Ես այսօր շուտ պիտի գնամ։ Գնա։ Էդգար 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 Բաժանորդը անջատել է հեռախոսը, բամ գտնում է հայտնակում իր դուր։ Ուր ես, Էդգար, ուր ես։
Մակ, Նար, Նար ինչ ա եղել? Ես ով առավոտ բալուսով։ Հալո, Վարդ, ես եմ։ Մելայնանը, Էրիկայի տատիկը։ Գիտես չեմ ուզում ձևականությունների հետևից ընկնենք։ Ուզում եմ քեզ տեսնեմ, խոսենք իրար հետ, խոսելու բան կա։ Հանդիպենք։ Դու ասա որտեղ եւ երբ։ Ինչ ա եղել։ Մի ժամից կզանգեմ։ Ոչինչ բան։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։